Հունիսի 21-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը հյուրընկալեց Իրաքի Քուրդիստան ինքնավար մարզի նախկին փոխվարչապետ եւ ֆինանսների նախարար Սարգիս Աղաջանին Իրաքի հայոց թեմի առաջնորդ ավագ արքեպիսկոպոս Ասատուրյանի ուղեկցությամբ։ Նորին սրբությունը զրույցի ընթացքում իր երախտագիտությունը հայտնեց պարոն Սարգիս Աղաջանին Իրաքում տարբեր ազգությունների քրիստոնյաներին, այդ թվում նաև հայերին, աջակցություն դժվարին տարիներին նաև անվտանգ ապաստան տրամադրելու համար։ Սարգիս Աղաջանի շնորհիվ Քուրդիստանում եւ նաեւ Իրաքում հայերի համար բնակավայրեր են կառուցվել։ Ասորի պաշտոնյայի բարերարությամբ են կառուցվել Հավրեսկ հայկական գյուղը, Դհոկ քաղաքի Սուրբ Ներսես շնորհալի եկեղեցին, մայրաքաղաք Էրբիլի հայկական նորակառույց Սուրբ Խաչ եկեղեցին։ Հանդիպման ընթացքում իր հերթին Սարգիս Աղաջանը շնորհակալություն հայտնեց Վեհապար հայրապետին ջերմընդունելության համար, հավաստիացնելով, որ շարունակելու է իր աջակցությունը Իրաքի քրիստոնեական համայնքներին եւ նորին սրբությանը տեղեկություններ փոխանցեց իրաքաբնակ քրիստոնյաների ներկայիս կացության մասին։ Ամենայն հայոց կաթողիկոսը տիրոջ պահպանությունը մաղթեց նրան իր բոլոր ձեռնարկներում։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։